88 թվականից 26 տարի անց պատկերը խոսում է։ Գյումրու անտարբան 26 շենքն է, 5 հարկով, 4 մուտքով։ Թեև շենքը 4 աստիճանի վթարայություն ունի, սակայն այն բնակելի է։ Գյումրիում վթարավտանգ շենքերի թիվը հասնում է 88-ի։ Մեր դախկոցում կերնի, մեր կրագուցում կերնի, մեր չիդեմ ինչ կերնի, մենք չիդեմ ինչ վեր կաբրինք, գիտենք թե դե նորից չկայացած երկրաշարժը հայտնեցին, ամբողջ շենքս դուրս եկանք, վախենայինք, որ ներս մտնեինք։ Աուտովով ապրում ենք։ Անտարավան 26 շենքում տարիներ շարունակ միևնույն վտանգն է կախված բնակիչների գլխին։ 3-4 աստիճանի վթարայնության շենքում մասնակի փլուզումներն ու քարաթափումները սովորական բնույթ են կրում։ Բլոթ, բլոթ, վերևից թափելու ու թափի քարերը։ Օրեմ բլի բլիշ, ա, ամախ։ Քսկա թքի, քիչնի լրիվ, գոյուղունը քսկնա քու լսնես, լված գերել եմ, լծել եմ նայ դինջը։ 4 մուտք ունեցող 5 հարկանի կառույցում 60 բնակարանից 13-ն է բնակեցված։ Վթարային լինելուց զատ շենքում նաև կոմունալ հարմարություններ չկան։ Եթե շատ ընտանիքների համար քարե 4 պատ ունենալը երազանք է թվում, ապա այստեղ բնակվողները կգերադասեին ապրել տնակում։ Բազմիցս դիմել ենք, փողոքել ենք թե տեղական իշխանություններին, թե վերադաս մարմիններին, բայց մինչև օրս ինչպես այլ տեղի չի շարժվել։ Խնդիրն առկա է ոչ միայն այս շենքում։ Գյումրիում վթարավտանգ շինությունների թիվը ըստ պաշտոնական տվյալների 88 է։ Հիմնահարցը չի դադարում մնալ պատասխանատուների ուշադրության կենտրոնում, միայն թե խնդրի բարձրաձայնումներից հետո հստակ քայլեր չեն ձեռնարկվում։ Վթարային շենքերի խնդիրը լուրջ խնդիր է եւ շատ մեծ ֆինանսական ռեսուրսներ է ընդհանրապես պահանջում, որովհետեւ արդեն վթարային 3-4 աշխարհի վթարայնության շենքեր ոչ միայն Գյումրիում են, այլև հանրապետության տարբեր բնակավայրերում եւ այդ թվում նաեւ Երևանում։ Ըստ քաղաքաշինության նախարար Նարեկ Սարգսյանի, հանրապետությունում միայն 4-րդ աստիճանի վթարային շենքերի թիվը հասնում է 3 տասնյակի, իսկ 3-րդը շուրջ 500-ի։ Պաշտոնյայի տեղեկացմամբ ամեն տարի պետ բյուջեից այս ուղղությամբ հատկացումներ լինում են, բայց խնդիրը միայն դրանով հանգուցալուծում չի գտնի։ Ժամանակն է այլ նաև լուծումներ գտնել, որով որ ամբողջ բեռը չմնա պետական բյուջեի վրա։ Այդ շենքերը, որոնք վտարային ու ներառված են ամրացման այդ ցանկերի մեջ, պետք է իրանց գումարը հատկացնի միանշանակ պետությունը, կառավարությունը, այսինքն ինչ որ դոնոր կազմակերպությունների կամ ինչ որ գրանտային ծրագրերի միջոցով գումարը մեծ գումարները մեծ գումարներ են եւ բնականաբար պետք է պետությունը, կառավարությունը այդ գումարները իր միջոցներից հատկացնի։ Ֆինանսական խնդիրներով է պայմանավորված նաև շենքերի անձնագրավորման գործընթացը։ Այն 10 տարին մեկ անգամ իրականացվող ծրագիր է, ըստ որի կորոշվի շենքերի վթարայնության ճշգրիտ աստիճանը։ Այն մեծ ինֆորմացիան, որը 10 տարի առաջ մենք ընդունենք ունեցել ենք կամ այդ անձնագրավորումը իրականացրել ենք, փոփոխությունը, դինամիկան անձնագրով կամ փաստացի տեխնիկական վիճակի ուսումնասիրության արդյունքում միանշանակ կերևա։ Ուղագի գործընթացը բավականին թանկ հաջույք է։ Եթե շենքերի անձնագրավորման գործընթացի հապաղումից մարդկային կյանքեր չեն վտանգվի, ապա վթարավտանգ շենք շինությունների խնդիրն այս առումով շարունակում է լինել առաջնային։ Մնում է սպասել եւ հուսալ, թե որևէ ֆինանսական աղբյուրի շնորհիվ գալիք տարիներին կլուծվի նաեւ Գյումրու որոշ վթարային շինությունների հարցը։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։